Հասմիկ Սարգսյան Հայի աչքեր Աչքերը հոգու պատուհաններն են, սրտի հայելին, մտքի արտահայտությունը, ազնվության վկան։ Աչքերով ես որոշում մարդու խոսքի իսկությունը, մտքի ծրությունն ու խելքի արկայությունը։ Աչքերի ծովի մեջ ես տեսնում մարդու հոգսերն ու անհոգությունը, սուզվում մարդու էության մեջ, ու թե անհոգ է, ժպիտով հետ ես գալիս, թե հոգսաշատ, դու էլ թաղվում ես հոգսերի մեջ ու խեղդվում տառապանքի ծովում։ Վախենում եմ խորամանկ աչքերից։ Դրանք արևելյան կնոջ խորամանկությամբ քեզ կարող են ժպտալ ու խաբել, լացել ու դավաճանել։ Դրանց հիպնոսից դու կարող ես կորցնել քեզ ու տրվել մեղքին։ Սիրում եմ երեխայի աչքերը։ Դրանք միամիտ մաքրություն ունեն, խոսուն են ու անդավաճան։ Երեխայի անմեղ աչքերն են կոնֆետ խնդրում կամ պաղպաղակ։ Երանի այդ աչքերին ու երանի կոնֆետի չափ հոգս ունեցողին։ Խուսափում եմ մեղավոր աչքերից, որովհետև մերկության նման են։ Չեմ ուզում տեսնել մարդու արարքների մերկությունը։ Մեղքը կծածկվի ամեն ինչով, բայց աչքերով չես ծածկի։ Այ, դուք տեսել եք սիրահարված աչքեր։ Դրանք ամենասիրունն են, ամենախոսունն ու ամենաերջանիկը։ Ես հիանում եմ սիրահարված աչքերով։ Սիրահարված աչքերը նաև կույր են։ Նրանք չեն տեսնում ոչինչ, բացի իրենց սիրուց։ Նրանց վրա վարդագույն ակնոցներ կան, ու նրանց գլխում միշտ մեղեդի է հնչում։ Ես շատ եմ սիրում սիրահարված աչքերին նայել, դրանք ամենաշողշուխուն արեգակներն են, որ ոչ մի ամպով չես ծածկի։ Դրանց մեջ մաքուր կրակ կա ու սրտի թրթիր։ Չեմ ուզում տեսնել հիասթափված աչքեր։ Այդ աչքերն են, որ էլ ոչինչ չեն տեսնում կյանքում։ Աստված չանի հիասթափված աչքերի հանդիպենք։ Դրանց մեջ մեծ ցավ կա։ Ասում են, որ շատ տարբեր են հղի կնոջ աչքերը, դրանք թափանցիկ են, ինչպես բյուրեղը։ Մի գուցե դա նրա համար է, որ մոր միջոցով երեխան տեսնի աշխարը, քանի դեռ ինքը լույս աշխարհ չի եկել։ Այդ աչքերում հրաշքի սպասում կա։ Ախ, աչքեր, աչքեր, ինչքան կարելի է խոսել դրանց մասին։ Աչքերն էլ միլիոնավոր մարդկանց մատնահետքի նման տարբեր են։ Բոլորի մեջ պատմություն կա, բայց յուրահատուկ են հայի աչքերը։ Փորձիր նայել հայի աչքերի մեջ, փորձիր ու կտեսնես, թե ուր են տանում դրանք։ Սկզբից կթվա, թե պարզ են հայի աչքերը, բայց հետո կտեսնես, որ շերտեր ունեն դրանք։ Ընտեղ և ցավ կա, և երջանկություն, և խորն են անդունդի նման, և զուլալ, ինչպես արվակի ջուրը։ Ընտեղ հազարամյակների տառապանք ու պատմություն կա։ Հայի աչքերն են տեսել մարդկային դաժանության բոլոր դրսևորումները, տեսել են ու չեն չարացել։ Հայի աչքերն են սիրել ամենամաքուր սիրով ու ակոսներում երջանկության կնճիրներ ձևավորել, որ սիրո ժպիտը դրոշմեն դեմքին։ Հազարավոր մարդկանց մեջ աչքերով ես գտնում հային, հայի աչքերի մեջ են ամփոփված այն ամբողջ ազգային ջերմությունը, որ հեռավորության վրա կանչում է քեզ։
Հայի աչքերի մասին է հյուսվել հրաշալի երգեր ու բանաստեղծություններ։ Միայն այդ աչքերի մեջ են գրված հայի պատմությունն ու ճակատագիրը, ազգային տառապանքն ու հոգուցավը։ Միայն հայի աչքերով ես գտնում կորած հարազատին կամ նրա ժառանգներին, նրանով սփոփելու կարոտդ։ Ահ, այդ հայի աչքերը, որ հոգու դուռ են, բայց բացվում են ոչ բոլորի համար։ Կամ էլ նրանք միշտ բաց են, թափանցիկ, բայց ոչ հասկանալի բոլորին։ Սիրում եմ հայի աչքերը, նրանք այդ չափ արտահայտիչ են ստեղծվել, որ աշխարհով սփռված հայերին տարբեր ազգերի մեջ ճանաչելի դարձնեն ու իրար միացնեն։ Հայի աչքեր, սիրուն աչքեր, արի մի քիչ էլ երջանիկ դարձիր։